Շնորհավորում եմ լրագրողներին, լրատվամիջոցներին մամուլի ազատության օրվա կապակցությամբ, ցանկանում եմ, որ իրապես ծառայեն իրենց մասնագիտությանը, այսինքն ճշմարտությանը, խնդիրները շատ են եւ երկուստեք են խնդիրները, լրատվամիջոցների մենք տեսնում ենք, որ ոչ այդքան նաեւ պրոֆեսիոնալ աշխատանք, ոչ պրոֆեսիոնալ աշխատանք նկատի ունեմ եւ բացի այդ տեսնում ենք նաեւ լրագրողների նկատմամբ այսպես ասած ագրեսիվ վերաբերմունք վերջին շրջանում մենք ականատեսել ենք մի քանի դեպքերի երբ իշխող ուժի ներկայացուցիչները փաստորեն բավականին այդպես հարցակողական պահվածք են դրսևորում լրագրողների նկատմամբ եւ իհարկե առաջին հերթին իշխող ուժը պետք է թելադրեր մի միջավայր, որտեղ լրագրողները կարողանային հանգիստ աշխատել, բայց տեսնում ենք, որ անհանդուրժող են լրագրողների իրենց հարցերի նկատմամբ։ Մյուս կողմից նաև այդ ոչ թե լրատվամիջոցներ ասենք, այլ քարոզչամիջոցներ, որոնք այն լրատվամիջոցները, որոնք քաղաքական շահեր են պաշտպանում եւ սա հենց դառնում առիթ ավելի շատ այդ բախումների, որտեղ են ունենում իշխող ուժի եւ լրատվամիջոցների միջև ցանկանայի, որ լրագրողները պահեին իրենց լրագրողական էթիկան, լրագրողին հատուկ կանոնները, դատապարտում եմ իհարկե այդ վարքագիծը, որ դրսևորում է իշխող ուժը, բայց ամեն դեպքում համարում եմ, որ լրագրողները, լրատվամիջոցները պետք է իրենք ինչ-որ կանոններ ունենան շփվելու եւ ուրեմն ճիշտ դրսևորելու, չնայած այդ վերջին դեպքերը, ասենք Ռեպսի Մեջեբեջյանի կամ Խաչատուր Սուքասյանի հետ կապված ակնհայտ էր, որ չարաշահում էր իշխող ուժը այդ վերաբերմունքը։ Ինչ ցանկանայի լրատվամիջոցներին, լրագրողներին, որ իրոք համայնք ձևավորվեր լրագրողական այնպիսի միջավայր, որը կօգներ իրենց չթիրախավորվել եւ անխոցելի լինել։ Խնդիրները հենց դրանք են թվարկեցի այս ընթացքում, բայց նաև մենք ինքներս մեր կազմակերպությունը լրագրողական կազմակերպություն է եւ մենք միշտ դատապարտում ենք մի քանի կազմակերպություններով նման դեպքերը եւ ինչ ցանկանամ իշխող ուժին, որ հանդուրժող լինի լրագրողների նկատմամբ եւ այդ թողտվությունը, որ ասենք Անդրանիկ Քոչարյանը մի ներողության համար մի ամբողջ պատմություն է սկսվել եւ աջակցում են շատ, ասենք նաեւ իշխող ուժի մյուս անդամները այս պահվածքին, անթույլատրելի եւ ցածրորակ պահվածք է սա։ Այսքանը կարող եմ ասել։ Իսկ լրագրողներն ինքները սոլիդար են միմյանց նկատմամբ, համերաշխիք են։ Դե ես հենց դա եմ ցանկանում, որ այդ համերաշխությունը լիներ, որ ասենք Ռեպսի Մեջեբեջյանի դեպքի ժամանակ, երբ այդ վարքագիծը Անդրանիկ Քոչյանը կոպտեց փաստորեն եւ այստեղ ավելի շատ տոնը իր խոսելու շատ կոպիտ էր եւ անհանդուրժող, բայց լրագրողները շարունակում էին հարցեր տալ, երբ որ իրենց գործընկերը հեռացավ, թույլ չէր տալիս Անդրանիկ Քոչյանը, որ նա իր հարց տար եւ այլն կամ կանգներ հենց այդտեղ, շարունակում էին հարցեր տալ, սա պետք էր ընդվզում առաջացնել լրագրողների մոտ, արդարացի ընդվզում, որ չշարունակեին նման հարցեր տալ, որտեղ այդ պատասխանները այդ մարդու պահվածքից հետո անիմաստ են եւ ոչ մեկին դա պետք չի այդ պատասխանները։ Գանք քաղաքական անհանդուրժողականությանը եւ քաղաքական բռնություններին դուք որպես իրավապաշտպան ինչպիսի գնահատական կտաք նոր Նորքի թաղապետարանում տեղի ունեցած աղմկահարույց միջադեպին, ինչ ուղերձ էր սա եւ հանրությանը, եւ քաղաքական ուժերին, եւ քաղաքացիական հասարակությանը։ Դա իհարկե արտառոց դեպք է,
շատ ենք տեսել բռնության տարբեր դեպքեր, բայց արտառոց էր թաղապետարանում, պաշտոնատար անձը դուրս է գալիս եւ ասենց մոլեռանդորեն եւ մի քանի հոգով մեկ մարդուն այսպես բռունցքով հարվածներ էին հասցնում, խիստ դատապարտել է, ինչ ասեմ, արտառոց դեպք է իրոք, որին պետք է հետևեր սույն անձի պաշտոնից հեռացումը հենց այդ պահից, այսինքն որ ինքը իրեն այնտեղ պահում էր, բայց մենք ինչ տեսանք, մենք տեսանք, որ դատապարտողները շատ քիչ էին, հատկապես որ ասենք իշխող ուժը պետք է առաջին հերթին դատապարտեր բռնությունը, բայց ՔՊ-ի հայտարարությունը, այսպես ասած, ավելի շատ աջակցում էին բռնարարին, քան թե դատապարտում էին, ձևական այդ դատապարտում ենք բռնությունը այդ տեքստերը լրիվ ձևական էին, եւ հետո մենք տեսանք, թե ինչպես էր, ասենք, արևմտամետ համարող իրեն ուժը Արամ Սարգսյանի, ինչպես էր վերլուծում, դարձրեց համաշխարհային մի հատ քաղաքականության կենտրոն այդ անձին, այդ թաղապետին, որը արդարացնում էր, որ հակառուսականություն, չգիտեմ, 5-րդ շարասյուն, Հայաստանի ինքնաիշխանությանը վնաս, պատկերացնում եք, ծայրահեղության, լրիվ անիմաստ վերլուծություն, երբ որ ընդամենը պետք էր այդ մարդուն դատապարտել, ասել, որ շատ վատ է ինքը արել։ Ի վերջո այս երկրում իրավապահ մարմիններ կան եւ այլն ինչ-որ միջոցներ կան դիմելու եւ լուծումներ ստանալու, բայց այդպես արդարացնել ու ասել, որ նա հրաժարական չպիտի տա, դա եւ այստեղ նաեւ կենտրոնը այդ իրադարձությունների Արամ Սարգսյանը դարձրել էր, որ նա գնացել է Բուչա, Ուկրաինայի Բուչա քաղաքը, բայց ինչ պարզվեց Բուչային ուղարկել մի բռնարարի, որը հենց թաղապետարանում մի փոքրիկ Բուչա ստեղծեց, էլի այսպես ասեմ, թե դա ինչ դասեր էր տվել, ասենք, այդ ինչի էր գնացել այդ Բուչան, ինչ շահարկում էր այդ Բուչայի անվանումը, դրան հաջորդող օրերին էլի մենք տեսնում ենք, որ ոչ Նիկոլ Փաշինյանն է դատապարտել կամ լուծում տվել այդ հարցին, երբ որ ասենք այդ դրոշը այրելու համար հատուկ բարձրագույն իշխանությունը դատապարտեց այդ դրոշների այրումը, բայց ասենք այսպիսի միջադեպը, երբ գազանավարի հարձակվել են ու մարդուն բռունցքներով այդպիսի հարվածներ են հասցնում, թաղապետը, պաշտոնատար անձը, չգիտեմ, շատ ցածր մակարդակ եւ չդատապարտելը, այսինքն ինչի է այս բռնությունները այդքան հաճախ տեղի ունենում։ Մենք շատ են բռնությունը սենց իրար հետևից, որտեվ անպատժելիություն է, չեն պատժվում եւ կարծում եմ, որ այս թաղապետը եւս վստահ էր, որ ինքը չի պատժվելու եւ ամենայն դեպս քարոզն էլ այդպես տարվում էր Արամ Սարգսյանից հետո, որ նա հրաժարական չի տալու, չգիտեմ, ուղղակի ոչ մի քննադատության չի ենթարկում արդեն Ավինյանը, որը իրեն այսպես քաղաքակիրթ քաղաքապետի տեղ է դրել, բայց ասենք միջև մի հստակ դիրքորոշում չի հայտնել այս հարցում։ Ու այս ամբողջ հարցը, որ հստակ դիրքորոշումը պետք է հայտնի Նիկոլ Փաշինյանը, որ մնացածը հարմարվեն դրան, չկա ինքնուրույն կարծիք, չկա ինքնուրույն մոտեցում, ամեն ինչ մեկ անձ է որոշում, դա Նիկոլ Փաշինյանն է, եւ Նիկոլ Փաշինյանն էլ հավանաբար դուր եկել է ձևը, էլի ասենք, հաշվեհարդարի, կներեք կամ Սամասուդի, եւ մինչեւ օրս մենք տեսնում ենք, որ սույն թաղապետը Բուչա այցելած շարունակում է պաշտոնավարել։ Իսկ ինչն է պատճառը, գուցե որ իրենք քաղաքապետարանում չունեն 50 եւ ավել տոկոս եւ փոքրամասնության իշխանություն լինելով խիստ կարիք ունեն կոալիցիոն գործընկերոջ։ Քաղաքական շահեր է բնականաբար, պարզ է, որ այս կուսակցությունը, Հանրապետություն կուսակցությունը աջակցում է իշխող ուժին եւ նրա շնորհիվ էր, որ նրանք ձայներ հավաքեցին քաղաքապետի ընտրության ժամանակ եւ առաջիկայում էլի հաջորդ տարի կան ընտրություններ, բնական է, որ չեն ուզում կորցնել այդ, այսպես ասած, ձայները, այսինքն ինչ ասեմ,
ավելի լավ է կորցնեն էլի այդ ձայները եւ հեռանան, բայց ոչ այս միջոցներով, այս բռնության ձևով մարդկանց ծեծի ջարդի ենթարկելով նու քաղաքական շահերը առաջնային են ու ինձ թվում է առաջիկայում մենք շատ մարտեր կտեսնենք այսպիսի երևի ավելի վատ եթե շարունակի սա չպատժվել արտառոց էր նաև Անի Խաչատրյանի պահվածքը հանրապետություն կուսակցությունից որը արդարացնում եւ ոգևորվել էր եւ հպարտանում էր տղամարդկանցով շարունակ այդ տղամարդ բառներ կրկնում տղամարդկության մասին պատկերացումները ուղղակի թյուր են էլի ամբողջությամբ ցավում են որ կինը կարող է այդպիսի դրսևորում ունենալ այն էլ արևմտամետ կինը Իհարկե դա արևմտամտություն է էլի ամենայն դեպս քարոզը որը անում էր հանրապետություն կուսակցությունը որ ինքը արևմտամետներից արևմտամետ է մենք չտեսանք ուրիշ բան բացահայտվեց Իսկ իրավապաշտպան համայնքի ձեր գործընկերների արձագանքներից գոհ եք օրինակ նաև Դանիել Իրանիսյանը հիշատակեց ֆինանսավորումը այդ բլոգերի թեպետ հետո իրեն պատկանող կայքը հերքեց դա Դանիել Իոնեսյանը փորձում է հավասարակշռություն պահել բայց միշտ չի որ իրան հաջողվում է դա ավելի շատ իշխանությանն է աջակցում եւ կարծեմ իր գրառման մեջ նշել էր ում կողմից է ֆինանսավորում Արթուր Չախոյանը հա այն տուժածը որ ում հետ կապված եղավ այդ միջադեպը ինչ կապ ունի ումից է ֆինանսավորում ինչ է լինում չէ այստեղ Արամ Սարգսյանն էլ ասում է գիտեմ որտեղ է դա այդ ամեն ինչ այդ սադրանքը կազմակերպվել ու դա ինքը սադրանքը համարում էր երբ որ մարդը գնացել այնտեղ դուրս են եկել ու գլուխը ջարդում են Երևապաշտպան դա ես տեսել եմ Արթուր Սաքունցի խիստ դատապարտումը ուրիշ չեմ տեսել չեմ հետևել շատ ճիշտն ասած բայց ամեն դեպքում այդ կարևոր էր որ ընդհանրապես դատապարտումը ավելի շատ է մեր հանրության մեջ իսկ աջակցումը փաստորեն իշխանամետ ուժերն են էլի ուղղակի քայքայված է Երևանում Հայաստանում ասեմ այս մթնոլորտը այս անմարտկային մթնոլորտ ոչ մի ինչ ասեմ վերաբերմունք մարդը բացարձակ արժեք չի եւ դեռ շարունակում էին այդ լուտանքները այդ միջավայրը այդ ատելության միջավայրը ասենք այդ թաղապետի դեմքին այդ ինչ ատելություն էր որ դուրս եկավ ու տենց հարցակվեց ասենք ինձ ուղղակի զարմացնում այդպիսի ատելություն ու այդ տարածում են այդ մթնոլորտը եւ հենց հիմա լրատվամիջոցներին շատ կուզենայի լրագրողները կարողանային փոխել այդ միջավայրը ճիշտ է շատ դժվար է բայց ամեն դեպքում չմտնել այդ ամեն ինչի մեջ եւ որտեւ այդպիսի դրսևորումներ ենք տեսնում եւ նպաստել մի քիչ ավելի լավ միջավայր ունենալու